transferujemy. Dany raz sam raz reklami nasuczne. Bolo ten marcaki cel. Bez tej ustawy. Իհարկե, եթե ես որոշում եմ քաղաքացիական առաջադրվելու մասին, ես որովից է քաղաքական ուժի հետ համաձայնություն չեմ ունեցել սատարելու մասին։ Դա ես էլ եմ ասում, միայն ինձ պարտավորեցնում։ Գագիկ Թարուկյանի մտերիմը լինելու գործոնը որքան դերակատարում ունեցավ ձեր առաջադրման և հիմնական քաղաքական ուժերի կողմից սատարելու։ Դա համաձայնությունն է եղել առաջադրվելու որոշումը, իսկ Գագիկ Թարուկյանի աջակցությունը ինձ միայն բարոյական է, ինչի համար ես շնորհակալ եմ։ Ես ուղղակի չեմ ծանոթանում, ես տեղ ծանոթներին կոնում։